Երևանի կամ ցանկացած մեկ այլ քաղաքի տրանսպորտը աշխատում է այն հայացակարգով, որը որ մշակել է, հաստատել է կառավարությունը, տրանսպորտի նախարարությունը, մշակվել է, հաստատվել է կառավարությունում 2001 թվականին դեռ։ Որպեսզի այդ օրենքները կիրառվեն ինքնակառավարությունը։ Եվ հիմա որ ասեք, թե ինչ պետք է աներ նախարարը, որ չի արել, որ մենք պահանջում ենք նրա, ասենք, հրաժարական։ Ինչ կարող էր անել, որ չի արել։ Քանի որ ասացի, որ այս ամեն ինչը դել ակնհայտ տեսանելի էին 2 տարի առաջ, նրանք գոնե պետքա քայլեր ձեռնային, նաև գոնե միջազգային փորձ, եթե մեզը չեն լսում։ Տվյալ խնդրով, որ մենք հավաքվել ենք, ճանապարհային ոստիկանության անզորությունից, այո, չեն զբաղվում և չեն տիրապետում իրենց գործը, տարիներ շարունակ բացատրում ենք, որն է կանգարի տեղը, որն է արգելված տեղը, տեղի նշանը նրա համար է, որ միայն հասարակական տրանսպորտը իրավունք ունի մտնել և ուրիշ ոչ ոք իրավունք չունի, ունեն տեսուչներ, ունեն աստղերով սպաներ և և ծառայողներ, սկզբունքորեն չեն անում, ուրիշ շահեր կան։ Ձեր վերջին ասուլիսներից մեկի ժամանակ դուք պահանջում եք Հենրիկ Նավասարդյանի հրաժարականը ու էլի հայեցակարգից եք խոսում, ինչը փոխվեց ես ընթացքում ու ինչի չեք պնդում նույն հրաժարականը։ Այն հաստատեցին, որ ամբողջ չունի, ամբողջ գործադիրները, որ ինքի մշակում է, տրանսպորտի նախարարության ձեռքում, Հենրիկ Նավասարդյանը, մենք նրա հրաժարականը պահանջում ենք, պառակտման համար, հրահրելու համար գծի բաժնի ժողովրդի հետ, 150 դրամի համար, այնքան փոխադրողներ կային, որ 150 դրամը չեն ուզում ժողովրդի սպասարկել, ինքը խայտառակեց, նորից վերականգնեց գծի ձեր հաստատողությունը։